Բարև ձեզ։ Եկեք ստեղծենք մի ֆունկցիա, որը վերցնում է մի հատ զանգված, որի մեջ կան թվեր, եւ այդ զանգվածի թվերը ամբողջովին գումարում է իրար եւ վերադասնում է իրենց ընդհանուր գումարումը, հա? Փորձեք, եթե կարող եք ինքնուրույն դա գրել, իսկ հիմա ուրեմն եկեք գրենք միասին։ Ուրեմն նախ եւ առաջ մենք պետք է ստեղծել ֆունկցիա, չէ՞, function։ Sense extension, չէ՞, function։ Այդ ֆունկցիան վերագրում ենք ինչ-որ փոփոխականի մեջ, որին պետք է անուն տալ։ Ինչ անուն։ Դե գումարել sum-ը անգլերեն, այնպես որ եկեք sum կոչենք նրան։ Okay։ Հիմա ուրեմն այդ մեր ֆունկցիան պետք է վերցնի զանգված, չէ՞, այնպես որ մենք պետք է մի հատ անուն տալ այդ զանգվածին, այդ փոփոխականին, հա, որը կընդունի այդ զանգվածը։ Այնպես որ եկեք numbers թվեր, հա։ Okay, եւ ուրեմն մենք որպեսի տեստ կկանչենք նրան մի րոպե մի զանգվածով, որի մեջ կա, չգիտեմ, 6, 8, 9 եւ 2։ Ну, ասենք թե։ Գիտեք ինչ, եկեք շատ բարձ թող լինի 1, 2, 3, հա, որպեսի լինի 6 ու տեսնենք աշխատի թե չէ, հետո թվերը կարող ենք մեծացնենք, եկարացնենք եւ այն, եւ արդեն մեր ֆունկցիան պետքա որ աշխատի։ Okay, ինչպես։ Հիմա մենք չգիտենք քանի անդամ կա numbers image, հա, դες որ պետքա ցիկլով անցնել վրայով։ Okay, ուրեմն նախ եւ առաջ եկեք ստեղծենք այդ ցիկլը։ Ուրեմն let I be 0 while I is less than numbers.length I++ I equals I plus 1։ Ահա։ Այսինքն սա ցիկլ է, որը ուրեմն այս I փոփոխականը կսկսի 0-ով, հետո մի հատ կգնա առաջ, միջև այն պահը, երբ որ ինքը հասնի վերջին ինդեքսին, որը ընդհանուր երկարություն մինուս 1 է, չէ՞, քանի որ երկարությունը վերջին ինդեքսն է պլյուս 1։ Okay. Լավ, հետո ուրեմն մեզ պետք է, ուրեմն ասենք թե մենք վերցեցինք numbers i, չէ՞, այս թիվը, որը ասենք առաջին անգամ կլինի 1, հետո 2, հետո 3։ Okay, մեկը ունենք։ Հիմա ինչ անենք այդ մեկի հետ։ Դե մենք իրեն պետքա գումարենք ինչ որ մի արժեքին, որպեսզի հաջորդ ցիկլին եւս գումարենք, հաջորդ ցիկլին եւս գումարենք, որպեսզի այդ արժեքը քանի գնա մեծանա։ Okay, նենց որ եկեք ստեղծենք մի հատ ուրիշ փոփոխական, որը թող լինի result, հա, պատասխան, որը թող սկսի 0-ով, հա, ամենասկզբից իր արժեքը 0 է։ Բայց ամեն անգամ մենք իրեն ավելացնում ենք array-ի այդ բահի արժեքով։ Այսինքն ինչ է ստացվում, որ երբ որ s array-ը գա, մտնի ստեղ, մենք սկզբից s result-ին ավելացնենք այդ 1-ը, եւ ինքը կլինի 1։ Հաջորդ ցիկլին այդ 1-ին կգումարենք 2, եւ result-ը կլինի 3։ Հաջորդ ցիկլին այդ 3-ին կգումարենք 3, որը կլինի 6, եւ հերիքա, չէ, մենք պետքա վերադարձնենք մեր պատասխանը, չէ, հերիք չի, որ մենք ունենք պատասխան, մենք պետք է այդ պատասխանը վերադարձնենք։ Համար գնում ենք return վերադարձրու result։ Okay. Okay, եկեք ուրեմն ստուգենք սա աշխատի թե ոչ։ Վեց։ Okay, աշխատեց։ Իսկ հիմա եկեք հասկանանք ինչպես նա աշխատեց, okay? Իսկ ամենաբարձ ձևը դրա debugger օգտագործելն է իհարկե։ Ուրեմն մտնում ենք մեր debugger-ի մեջ, աշխատացնում ենք։ Okay. Եկեք ուրեմն մի րոպե, պատտ, okay։ Ուրեմն, որպեսի ֆունկցիայի մեջ մտնենք, մենք պետքա այդ կոճակը սխմենք, չէ՞, այս ներքև կոճակը։ Ուրեմն սխմում ենք, ահա, հիմա տանք մեջը։ Ինչպես տեսնում եք, numbers-ը դա array-ը, որի մեջ կա 1, 2, 3, չէ՞։ Okay, հիմա result-ը 0 է, i-ը 0 է։ Okay, ամենասկզբից երկուսն է 0-ին։ Իմիջալոց սա մի քիչ բարձրացնեմ։ Ահա, ստեղ կարող եք տեսնել, i-ը 0 է, result-ը 0 է, numbers-ը array է, չէ՞։ Okay, հիմա i-ը ավելի քիչ է, const numbers, numbers.length-ը 3 է։ 3-ը ավելի քիչ է, const 0-ն։ Այսինքն 0-ն ավելի քիչ է, const 3-ը, ներողություն։ Այո, իհարկե ավելի քիչ է, մտնում ենք ներս։ Եվ ինչ ենք անում, result-ը, որը 0 է այս պահին, մենք գումարում ենք numbers i-ի, որը 0 է, չէ՞, այսինքն առաջին արժեքով, որը 1 է,
Եվ դա վերագրում ենք result-ի մեջ, եւ ահա result-ը դառնում է 1. I-ը 1 հատով ուրեմն կավելացնենք, բուպ, ահա հիմա I-ը 1 է։ 1 ավելի քիչ է քան 3։ Այո, մտանք ներս։ Ուրեմն հիմա result-ը 1-ա, չէ՞։ Դրան մենք ավելացնում ենք, գումարում ենք numbers i-ով, իսկ i-ը քանի որ հիմա 1-ա, մենք իրեն ավելացնում ենք ուրեմն 2-ով, չէ՞։ Եկեք տեսնենք, բուպ, ահա result-ը դարավ 3։ Ճիշտ է։ Հետո I-ը մի հատ ենք առաջ տանում, էլի I-ը հիմա 2-ը, որ ավելի քիչ է քան 3, մտանք ներս։ 3-ին հիմա գումարում ենք numbers i, numbers i-ը 3 է, չէ՞։ I-ը, որը 2-ը էս բանին, այսինքն 0 1 2, եկանք ստեղ։ Ահա, դարավ 6։ I-ը մի հատ ենք առաջ շարժում։ Հիմա դարավ I-ը 3, չէ՞։ 3 ավելի քիչ է քան numbers.length, որը 3 է։ Ոչ, դրա համար պուպ դուրս են գալիս while-ից եւ վերադառնում ենք result-ը, որը 6 է։ Եվ ահա, հիմա այս կապույտ կոչակը, որ սխմեմ, սա նշանակում է արգելակը թող, ոնց որ թող կոդը թող գնա, թող աշխատի։ Սխմում, եկեք սխմենք նրան, պուպ, աշխատեց կոդը եւ մենք ստացանք ուրեմն dialog, որի մեջ կա 6։ Հիմա ի՞նչ է նշանակում, որ ուրեմն եկեք debugger-ը հանենք, որ մենք կարող ենք լիքը ուրիշ խուճուճ թվեր ստեղ ավելացնենք, ինչ որ, չգիտեմ, բավականին մեծ թիվ կարող ենք ավելացնենք, օրինակ, հա, եւ սա հիմա եթե ուրեմն աշխատացնենք, ահա, խնդրեմ, ստանում ենք պատասխանը։ Աշխատում է։ Yay! Այդքան բան, շատ հեշտ։ Հույսով եմ սա պարզ էր, շուտով կհանդիպենք։ Հաջողություն։